Ավակուր փաստը Հիսուս Քրիստոսի խաչելիության չաչարանքների մահվան և թաղման հիշատակության օրն է, որը նշվում է բոլոր քրիստոնյա եկեղեցիների կողմից։ Վրացուղափար եկեղեցին նույնպես նշում է ավակուր փաստը։ Արիս ծիտերի պարասկեմի, ես արիս մարդմադի ուրուրի դղե, դա ռոգի ուտքատրով մի ուլոցավ, ակի էր ուլոցավ, ուլաս թոր ամդղես, շեղը բորնք էրցխի, դա կոնդետ, աղտ գովմիս դղե եմդիս, դա մերը մի իրտվան։ Սխա ռագուտքա, ռոգործ ծիտելի պարասկավի, իս է դղիվադերի դղե, դղե ռոգործ աղնիշնուրի է, դղիվադերի դղե, տակ էգրե խնեմա կողլը ծերիցած։ դղիվադերի դղե արի, իս էթի դղե, դղիվադերի դղե արիս, գլովիս դղե, Քրիստ է էբրայել մա գաղակրես ասետ պարասկավ դղես, ջուարզ է, դա ամիտոմ արիս գլովիս դղե, դա գոյլ ամա, ունդա ի գլովոս դղե վանել դղես, դա դղես արունդա մի իղոն արձխալի, արձպուրի, ունա իկուրեմ շիվրեմի, դա ի գլովոն ռոգործ էսի, էս բոդիս ոդիտ գարն, դղեմ դիս դա, ասե դղես գոյլ ունդա էմտքիոս ռատա Այլաս մի էց ես աշվալ է բարով, ծխորումիս իգլովոն բոլոմդիս։ Սուրբ Նինոյի անվան մենաստանում նույնպես կատարվեց ժամերգություն, որի ընթացքում ընթերցվեցին հատվածներ Հիսուս Քրիստոսի երկնային կյանքի վերջին ժամերի մասին։ Ներկայ գտնվող վրացասալագությունը լուր հետևում էր ժամերգությանը։ Հա իրակ արգիսաչին որ ավադ մի գիչին ես օբորոտիս կետիլի շուրիտ վեր գանարչի ես ով մացխոնը բելի շեն մատից անկնլատ մի գիչին ես ով դիդեպա մոտմին է բասաշենսա ու պալոյի ես ով այմ իրակ արգիսաչին որ ավադ մի գիչին ես ով թիս սայիտ ում լոգ դիտեպա մոտմին է բասաշես ավպալոյի եսո, բայրակ արգիսաչին որ հավատ մի գիչին եսո, շեգի պրես թույսի դամցնելի սաբելի մուկախու եսո, մագրա շեգի կրես խելեպի ու պալ ծարակտնի եսո, դիտեպա մոտմին է բասաշենս դատմենիս դղի արի, մդումարեպիս դղի արի դա ամիտոմ կարդամողսնա արի դղեսի եսո Քրիստես խատիս դա ամիտոմ ավոդիտ տազարշի սաղոցավոտ։ Կի դղես մոբձան դեպո գոլա տազարշի, գոլա մրեուլի լոցուլովտ, աղավոլենտ Հացխորիս աղտգոմած դղեսաստը ուսեի մոպտը որշաբած գավդիվար ծապլոս է։ Երկու օրից վրացուղափար եկեղեցին նշելու է Սուրբ Սատիկը, Հիսուս Քրիստոսի հարության տոնը, սա արդեն ուրախություն է։ Եվ ուղափար եկեղեցու բոլոր հետևորդները կնշեն Սուրբ Սատիկը։ Что происходит в эти дни, сегодня пятница, это последняя седмица, как вы знаете, Большого поста. Сегодня происходит у нас тоже молитва, происходит, как вы знаете, распятый Христос был снят с креста, и дано его прах было понтийским Пилату понтийским Симону Арамейскому, который завернул его плащевницу и снял с креста. Вот это процесс сегодня происходит, и оно и происходит, вы смотрели уже, как мы переносили плащевницу от внутреннего места, специально подготовленную к лускуме. А вот завтра начнем с утра субботнего служения, начнем с того, что возьмем плащевницу, будет литания вокруг церкви. Мы его повезем, это три раза, это отождествляется три дня погребения Иисуса Христа. В этот день, в эти дни его человеческая, очеловеченская душа будет присутствовать в аду и закроет ее двери, поломает. А после этого будет
воскресения его, которую мы встретим, где уже начнется служба, после службы утренней будет уже вечерняя служба, которая перенесет большую литургию, воскресную литургию, пасхальную. Վերջում Հիսուս Քրիստոսի խորհրդանշական գերեզմանի առջև խոնարհվեցին և խաչակնկվեցին ժամերգության բոլոր մասնակիցները, և նրանք կնարդին պատրաստվելու արդեն Սուրբ Սադիկին։ Я говорю, что я не могу.